Մեզեր գնախագահ, հարգելի գործընկերներ, բնականաբար 30 րոպե ես չեմ կարող օգտագործել, որովհետև խոսելու եմ բյուջետային մեր ծախսերի փակ մասի վերաբերյալ, որտեղ թվային տվյալներ այստեղ տվյալ ձևաչափով ներկայացնել հնարավոր չի։ Պարզապես կարող եմ ասել, որ պաշտպանության ոլորտի, անվտանգության ոլորտի ծախսերը ավելացած են և դրանք համահունչ են կառավարության ծրագրի այն փիլիսոփայությունը, որ մենք պետք է դնենք այն հիմքերը, որը հնարավորություն է տալիս հատկապես պաշտպանական գերատեսչությանը փոխել և մոտենալ այն գաղափարի իրականացմանը, որին անվանում ենք պրոֆեսիոնալ բանակ, իսկ դրա հիմքերի համար շատ կարևոր է այս տարվա բյուջեում ինչ ծախսեր ենք նախատեսում՝ սպառազինության, կրթության, կառուցվածքային ձևափոխումների և այս երկու օրերի ընթացքում շատերի համար տեսանելի դարձան, որ պետությունը նաև ունեցել է լրացուցիչ ծախսեր և այդ ծախսերը իրականացրել է հանձինս մեր ավելացած սահմանային դիրքերի։ Օկտոբերի վարձից ասեմ, որ այս պահի դրությամբ սահմանում, արևելյան հատվածում սահմանում վիճակը հանգիստ է, բայց դա չի նշանակում, որ այս հանգստությունը ամեն օր ուղեկցելու ամեն։ Դրա համար մենք ամեն օր ջանք ու եռանդ պետք է դնենք կառավարության ծրագիրը իրականություն դարձնելու համար։ Կառավարության այն ծրագիրը, որտեղ մենք անխափան պետք է նաև այս ծախսերը սրբորեն իրականացնենք առանց այդ ծախսերը փոշիացնելու։ Եվ շատ լավ կլիներ, որ իրոք այսօրվա քննարկման ժամանակ աչք թևի գործընկերները այստեղ տեղակ լինեին, թե ինչի մասին են խոսվում։ Որպեսզի կանխեմ պարոն Խաչատրյանի լրացուցիչ հարցը, ասեմ, որ փակ քննարկման ժամանակ հանձնաժողովի քննարկումը տևել է 3 ժամից ավել, փակ մասը, բաց մասը, նորից այդքան։ Մասնակցել են աչք թևի մեր գործընկերները, այն մասը, որը իրավասու է եղել և ունեցել է գաղտնիության ռեժիմից թույլտվություն։ Բայց դրանք եղել են, ի զարմանս ինձ, եղել են շատ քաղաքական հարցադրումների տիրույթում, երբ որ արդեն երկրորդ տարին է պաշտպանական գերատեսչությունը և մյուս ուժայինները փակ մասի ներկայացված տեղեկատվությունը բերել են մեծ բացվածքով, այսինքն ծախսերը ոչ թե ընդհանրացրած, այլ հատարհատ սպառազինության ամբողջ տեսականիով։ Դա նշանակում է հեռանկարում, թե մենք ինչ կառուցվածքով պետք է գնանք առաջ։ Տեսեք, արդեն ակնհայտ է դառնում, որ այս բյուջեին պետք է այնպիսի հիմքեր լինեն, որ հենց ինժեներական զորքերի առկայությունը դառնում է կենսական անհրաժեշտություն։ Մեր այսօրվա բանակային կառուցվածքում դա մի քիչ այլ կառուցվածքի ձևաչափ ունի, ռազմաարդյունաբերական համալիրը, նմանատիպ զարգացման հնարավորություն է տրված և այդտեղ էլ, որպեսզի մեր ինտելեկտուալ կարողությունները ճիշտ օգտագործվի, նախ աշխարհով մեկ եղած այդ ինտելեկտը պետք է դարձնել գրավիչ մեր պաշտպանական գերատեսչության տեսանկյունից և ամեն ինչ պետք է արվի, որպեսզի համազգեստով մարդը լինի հարգված։ Դրա համար շատ ջանքեր են պետք, որովհետև մենք դա ինչ-որ պահից կորցրել ենք։ Եվ երեք, երբ որ մեր բանակը ինքը վերջին հաշվով հետ պատերազմյան ամենակարևոր ուղղությունը ինքը կռվեց, ես երեկ իմ հարցազրույցում դա ասել եմ, դա շատ կարևոր էր։ Հետո ինչ կլինի, հետո էլի մեզանից սկսած բոլորիցս կախվածա։ Կախվածա, թե մենք ոնց ենք բյուջեին վերաբերվելու, բյուջեի ծախսին ոնց ենք վերաբերվելու, ամեն մի սպառազինությանը սրբորեն և դրա արդիականացմանը ոնց ենք վերաբերվելու։ Իսկ դա կառավարության ծրագրում ամեն ինչ նշված է, մնում այդ ծրագիրը ընդունենք, որ դա մեր երկրի ծրագիրն է, մեր ու ձեր չի լինելու։ Անվտանգային հարցերում, երբ որ ասում է մեր ու ձեր, արդեն մենք կիսեցինք երկիրը։ Երբ որ ասում են ձեր իշխանություն, երբ որ ասում են ձեր իշխանություն, ձեր իշխանության բանակ, բայց դեպքում կներեք, սահմանի վրա կռվողը բոլորիս է պաշտպանում։ Երբ որ ասում ենք, մենք էլ անելիք ունենք, չի կարա զինվորը մի ձեռում ավտոմատը բռի, մյուսով քլունգը, պետք է դերերը բաշխենք։ Ես առաջարկում եմ առանց թվեր հնչեցնելու, կառավարության ծրագրին են կողմ քվեարկում, իսկ կառավարության ծրագրի մեջ ամեն տարի բյուջեն պետք է սպասարկի ծրագիրը։ Առաջարկում եմ, որպեսզի մենք կողմ քվեարկենք վերջնամասում, երբ որ արդեն կդրվի բյուջեի ուրեմն հաստատումը։ Շնորհակալություն։